Պարոն Ասատրյան, վերջը չիմացանք, դուք ունեք ինչ-որ ղեկավար, ենթակայության տակ եք աշխատում, թե ոչ, պարոն Ասատրյան։ Պարոն Թախմասյան, ինչու Տեր Հայկին թույլ չտվեցիք գալ Թալինի եկեղեցում արարողություն իրականացնել։ Տեսել եք, որ ես թույլ չեմ տվել։ Նաև ասացին, որ դուք եք որոշել պատարագ իրականացնել։ Տեսել եք, որ ես թույլ չեմ տվել։ Ով թույլ չի տվել, ով է խոչընդոտել։ Հարցնում եք ինչու, դուք հարցնում եք ինչու։ Ով է խոչընդոտել։ Կներեք, եկեք հասկանանք, դուք հարց եք տալիս։ Հարց եմ տալիս։ Ասում ինչու թույլ չեք տվել։ Արձանագրել եք, որ դուք թույլ չեք։ Այո, Թալինի եկեղեցու մարդիկ, ովքեր ներգրաված են պրոցեսին, թույլ չեն տվել։ Դուք ներսում պատարագ չեք իրականացրել, Տեր Հայկի փոխարեն տեր չեք։ Մի վայրկյան։ Դուք ձեր կարգալուծությանը տեր կանգնեք։ Դե հիմա վերջը ով թույլ չի տվել, դուք ասեք, մենք չգիտենք։ Մարդը փաստացի եկել, հետ է գնացել։ Շոու, սա է։ Ով է իրավաբերություն։ Պարոն Ասատրյան, ձեր տունը ինչ։ Եկեղեցու հոգևոր հովիվը։ Պարոն Ասատրյան, ձեր նոր տունը կառուցվում է արդեն։ Ասել էին այդպիսի տեղեկություններ կային, հրապարակումներ կային։ Ինձ հարցը տակ կպատասխանեմ։ Ում ենք տալիս։ Այստեղ ձեզ ներկայացին քաղաքացի Ասատրյան։ Բայց այստեղ ո՞նց ներկայացեք։ Դուք տուժողի կարգավիճակով եկել եք որպես Ստեփան Ասատրյան։ Հիմա մենք, բայց դուք նույնիսկ եկեղեցական հագուստով չեք, մենք ինչի՞ ձեզ պիտի դիմենք Տեր Արամ։ Ես ինչքան գիտեի, որ կարգալույծ լինելու դեպքում տեր չեն ասում։